պատմության ամենանշանակալի 7 գաղտնի միությունները։ Մեր օրերում միջև այժմ էլ գաղտնի միություններ են գործում, սակայն համացանցի հայտնվելուն պես գաղտնիքներ պահելն ավելի է դժվարացել։ Չնայած գաղտնի միություններն անցած ժամանակների մի մասնիկն են դարձել, նրանք դեռ ունեն մեզ հետաքրքրելու ուժը։ Ահա 7 այդպիսի կազմակերպություններ, որոնք մինչև օրս էլ որոշ ազդեցություն են պահպանում։ Մասոններ։ Մասոններն ամենահին և կայուն միությունն են, որոնց մասին համենայն դեպս հայտնի է մարդկանց, որ դեռևս գոյություն ունի։ Նրանք ամուր միավորված են գաղտնի նշաններով, տարօրինակ ծեսերով և բարդ ներքին կարգով, որտեղ հասարակության անդամները ըստ կուտակած փորձի ու հարգանքի մասոնների շրջանում աստիճանաբար ավելի բարձր պաշտոններ են ձեռք բերում։ Ի սկզբանե մասոնությունը ստեղծվել է մի քանի փոքր համայնքների միավորման միջոցով։ Առաջին մասոնական ժողովարանը կամ Ֆրանկ մասոնական լոժան հիմնադրվել է Լոնդոնում 1717 թվականին։ Ժամանակակից գաղտնի կազմակերպություններն օրինակ են վերցնում մասոններից, ստեղծելով իրենց գաղտնի նշանները, ծածկագրով բառերը, ներքին ծեսերը և բարդ հիերարխիական շղթան։ Իլյումինատներ։ Իրենց գոյության ամենասկզբում իլյումինատներն առանձնացել են մասոններից և այդ պահից սկսած դավադրության տեսության սիրարների հետաքրքրության առարկան են դարձել։ Շատերը իլյումինատներին մեղադրում են հնարավոր բոլոր աղետների, գաղտնիքների ու տնտեսական ճգնաժամերի մեջ։ Չկա որևէ ապացույց այն բանի մասին, որ իլյումինատները մինչև այժմ գոյություն ունեն, բայց սա միայն ավելացնում է նրանց խորհրդավորությունը։ Գանգ և ոսկորներ։ Գանգ և ոսկորներ միությունը հնարավոր է բոլոր թվարկածներից ամենաքիչ գաղտնին լինի։ Այն հիմնվել է 1832 թվականին Ելի համալսարանում Ուիլյամ Ռասելի կողմից։ Այսօր կազմակերպությունը կարող է բարձենալ նրանով, որ իր անդամների շարքերում պետությունների բազմաթիվ ղեկավարներն են, այդ թվում առնվազն 3 նախագահ, արդյունաբերական մագնատներ և հատուկ ծառայությունների ղեկավարներ։ Այս կազմակերպության անդամները հանդիպում են շաբաթը 2 անգամ և ծեսեր են անցկացնում։ Իսկ կազմակերպության նպատակն իբրև թե վերցված է մասոններից, սակայն շատերը պնդում են, որ իրականում գանգ և ոսկորները ոչ այլ ինչ է, քան ուսանողական եղբայրություն։ Վարդի և խաչի կարգ։ Վարդի և խաչի կարգ եղբայրությունը հիմնվել է 15-րդ դարում Քրիստիան Ռոզենկրեյցի կողմից։ Նրանք իբր ամբողջական փոխակերպման հասնելու համար ոգեհարցության էին դիմում։ 3 հրովարտակների հրապարակումներից 2 դար անց նրանք հայտնի դարձան հասարակությանը։ Հմայության տեսության երկրպագունները կարծում էին, որ հենց ռոզենկրեյցականներն են հիմք դարձել մասոնների, իլյումինատների և անտեսանելի կոլեգիայի համար և կանգնել նորագույն պատմության ամեն մի նշանակալի հեղափոխության ետևում։ Բիլդերբերգյան ակումբ։ 1954 թվականին աշխարհի ամենաազդեցիկ մարդիկ հավաքվեցին նույն հյուրանոցում, որպեսզի քննարկեն հաջորդ տարվա համար գործողությունների գլոբալ ռազմավարությունը։ Այդ ժամանակից սկսած նրանք ամեն տարի հանդիպում են, սակայն նրանց բանակցությունների թեմաները խստորեն գաղտնի են պահվում։ Տեխնիկապես Բիլդերբերգյան ակումբը գաղտնի միություն չէ, քանի որ դրա գոյությունը և անդամները կասկածելի չեն, սակայն հասարակությունն անհանգստանում է անդամների ազդեցիկությունից և ամենամյա բանակցությունների գաղտնիությունից։ Սիոնի երեցներ։ 1920-ականներին մեծահարուստ Հենրի Ֆորդին պատկանող թերթը մի շարք հոդվածներ է տպել, որտեղ մեջբերումներ են արվել ռուսական Սիոնի երեցների արձանագրությունները փաստաթղթից։ Դրանք արագ խաբեություն են անվանվել, սակայն հոդվածները հավաքվել են մեկ գրքում, որը կոչվում է միջազգային եբրայականություն, համաշխարհային սկզբնական խնդիրը։ Գիրքը կարդացել է Ադոլֆ Հիտլերը, ոգեշնչվել է այնտեղ հնչեցված գաղափարներից և դրանցից շատերը կիրառել է։ Ամբողջ աշխարհում հակասեմականության տեսության կողմնակիցները դեռ հավատում են արձանագրությունների իսկությանը։ Տամպլիերներ։ 12-րդ դարի սկզբին 9 ասպետներ երթվեցին պաշտպանել Սուրբ Փողով անցնող ուխտավորներին։ Նրանց միացան նաև այլ ասպետներ։ Այս միությունը աճեց, հարստություն, փառք և իշխանություն ձեռք բերեց։ Մեր օրերում նրանք այլ գաղտնի միությունների հովանավորներ և քրիստոնեական գանձերի պահապաններ են համարվում։ Սակայն վերջնական արդյունքում տամպլիերների օրդենի բոլոր անդամներին կտանքների են ենթարկել և սպանել, իսկ միությունը ծրել։